Ողջույն բոլորին, այսօր կգործենք այս գեղեցիկ ծաղիկները, ամեն մեկը գործել եմ տարբեր թելերով, դրա համար իրանք տարբերվում են, սովորաբար սա գործում ենք ավելի շատ մանկական բրոշների համար, եթե իհարկե ցանկանաք մանկական բրոշ գործեք այս ծաղիկով, ապա նախ պետք է գործեք 1 ու 6 հելունով եւ միայն մի քիչ ավելի բարակ թելով, սա շատ հաստ է, բավականին հաստ է, սենց որ մի փոքր էլ է բարակ լինում, ինքը ավելի փոքր է լինում եւ ավելի ոնց որ գեղեցիկ, սա գործել եմ իմ տան թելերով եւ 2.5 համարի հելունով, դե բնականաբար պատկերացրեք 1 ու 6 1 ու 60 հելունով ինչքան փոքր կարող եք ստանալ։ Ուրեմն, ամիգուրումի օղակ ենք անում։ Ներսում գործում ենք 5 օղակ, 1, 6 ավելի շուտ, 2, 3, 4, 5 եւ 6, բայց մեզ ընդամենը հարկավոր է 5-ը, հիմա ասեմ, ձգելուց հետո, ուրեմն, հաշվում ենք 1, 2, 3, 4, 5 եւ 5-երորդից, պարզապես, որ 5-ատ ենք անում, ինքը այստեղ բաց է մնում, դրա համար 6-ատ ենք անում, բայց 5-երորդից պետք է ամրացնենք, եւ այսպես պարզապես ամրացնում ենք 1 օղակ եւ կտրում, վերջ, սա մեր ներսի հատվածն է, սա, հիմա այստեղ ընտրել եմ բաց երանգ, բավականին քիչ թել է օգտագործվում, ուրեմն մենք այստեղ ավարտեցինք, հիմա հելունը մտցնում եք այստեղ, նայեք, սա ավարտած վիճակն է, բերում եք այս կողմ, ձախ կողմ եւ հելունը մտցնում եք հենց այստեղ, մինչև այդ, այստեղ պատրաստում եք այսպես քարկապ, սովորաբար ինչպես որ սկսում եք հելունով գործել շղթա, այդպես քարկապ եք պատրաստում եւ սա կրկին, նայեք այստեղից վերցնում ենք այս քարկապը եւ անցկացնում, ահա, բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, նույն անցքից թել ենք վերցնում եւ գործում ենք 1, ինչքան հնարավոր է ձգում եք այս թելը, 1, 2, 3 եւ 4, հետո պահում եք ձեռքով, որպեսզի իրանք չիջնեն եւ ընդհանուր հավաքում 1, թե 1 հատ գործում ենք օղակ եւ 1, 2, 3 օղակ, անմիջապես կողքնայք, սա մեր ավարտածն է եւ անմիջապես կողքը այստեղ սյունկա, այս թելերն էլ հետնենք վերցնում, եվ ընդհանրապես այսպես ամրացնում եք, կրկին բարձրանում եք 1, 2, 3 օղակ, թել եք վերցնում, նույն անցքից 1, 2,
3 եւ 4 պահում եք եւ ընդհանուր գործում 1 օղակ 1 2 3 օղակ եւ հաջորդ անցքից նայեք հաջորդ այստեղ սյունը սյունը չէ հա այս հյուսքը կարելի ասել գրկին ամրացնում եք այստեղ պարզապես այս առաջին շարքը գիտենք որ միշտ թելերը հետներս է լինում մի փոքր դժվարություն կարող է լինել եւ միայն ամրացնում ենք մա թելերը էլ չեմ վերցնի որ հեշտ լինի 1 2 3 օղակ նույն անցքից 1 նույն անցքից 2 3 եւ 4 միասին հավաքում ենք 1 2 3 եւ կրկին այստեղ անպայման նայում եք որ բաց չթողնեք հաջորդ հյուսքը եւ ամրացնում ահա 1 2 3 բարձրանում ենք նույն անցքից 1 2 3 եւ 4 միասին եւ փակում ենք 1 2 3 եւ հաջորդ հյուսքին այսպես ամրացնում արդեն 4 հատը պատրաստ է հիմա բարձրանում ենք 1 2 3 օղակ կրկին նույն անցքից 1 2 3 եւ 4 հակում ենք 1 2 3 եւ արդեն մնաց 1 անցք 1 հյուսք այսինքն կրկին 1 2 3 բարձրանում ենք այստեղ պետք է արդեն մի փոքր զգուշ լինենք որովհետեւ անընդհատ ոնց որ էս հետևի թելը կարող է վերցնենք 1 2 3 Եվ 4 միասին վերցնում ենք փակում 1 2 3 օղակ եւ արդեն ամրացնում ենք այստեղ առաջին գործվածքին քանի որ թելս իմ հաստ է մի փոքր դժվարություններ կան այստեղ ահա եւ սովորական այսպես ամրացնում ենք ընդամենը ոչինչ չեն գործում Եվ արդեն հետևի կողմից ընդամենը մի հատ օղակ եւ կտրում ենք։ Այսքանը։ Ոչ մի բարդություն չկա։ Սենք կամ կտրում եք, կամ արդեն կապված է թե ինչ եք գործելու, կարող եք այսպես հերթով, հա, մի հատ անցկացնել նոր հետո։ Դե իհարկե եթե կլեյի հետ եք աշխատելու արդեն ավելի հեշտ է։ Ահա, ծամ փոքր ծաղիկները։ Այսօր այսքանը։ Կհանդիպենք շուտով։